Բոլորը խոսում են կրթության բարեփոխումների մասին, բայց ոչ ոք չի խոսում ուսուցչի մասնագիտության իմաստի մասին աղետից հետո։ Քաղած դասերից է այն, որ միայն արժանապատվությունն առանց ուժեղ լինելու պատրանք է։ Ինքնախաբեությամբ զբաղվելն առանց սեփական սխալները տեսնելու եւ հանուն պետության ու ազգի ապագայի դրանք չշտկելը կործանարար է հենց այդ պետության ու ազգի համար։ Մենք պետք է կառուցենք արժանապատվություն սթափ մոտեցումների հիման վրա, այլ ոչ թե ապրենք սեփական հաջողություններից արբեցած ու շփացած։ Մենք մեղավոր չենք պատմության պարտության մեջ, մենք մեղավոր ենք նրա համար, որ տեղ ենք տվել պատրանքների, թուլացել ենք, մեծամտացել, լճացել, հույսը դրել ենք այլոց վրա։ Մենք պետք է որտեղ կարելի է ուղղակի ապրել եւ լավ ապրել, այլ ոչ թե գոյատևել։ Մեզ պետք է սթափություն, որովհետեւ մենք մտածում էինք, թե միայն արժանապատվությամբ հաղթելու ենք։ Մենք կարող ենք եւ ուզում ենք ապրել արժանապատիվ ու հենց մեր երկրում։ Մենք պետք է միավորվենք արդարության շուրջ։